Բոլորին բալուս Այդ աշուլվանի շենք խաչած է Ոչ էլ հավես կար խաչալու Զբաղված ենք էտա Բայց մինչև խոսալը Զիմզիմով լարի Արա լորիս Որ ասման լորիս համբերություն բոլորիս չէ Այդ տղա բայց հակ ստացի կարողալնի 25 պլյուս Սրա մեջ Քանի որ խոսալ լորիսի մասին Նույնինքը հարութին զիմզիմովի մասին Մկրչան հարուցան Մի հրաշք երիտասարդ Իմ մոլակ ուզի ինքը նմոնակ էտա մեր Նիկոլ Փաշյանին Իմ մոլակ մնձրվի Չկարնա Չխասկնա այս տուպարիլին չխասկնա վաղոջան Որ մեր Նիկոլ Փաշյանն Haman կոտրելի է, haman կրկնելի Տուպարիլի էլի Գարասկոպով դեբիլ է էսի Ձևակ բռնա Բայց մի հատ երաժշտություն լսենք Որ հարություն Մկրչյանի մասին է այս երգն Հարութ այս երգն քո մասին է Для всех женщин Кумар Որ ասում Здравствуйте, бородатая женщина Էսի հարություն Մկրչյանի մասին է Այս երգը երգի մեր Պարոն Փաշյանի մասին Այս լավ երաժշտություն է գիտես Ես էլ մի հատ ծխեմ էլի Իմ ֆեյսբուքյան ընկերների թույլտվությամբ Չէ Այդ դա կլաուզնիկ վիճակ տեսնես վաղը Ոնց որ կյանքից օբիժնի կլնի էդի Բոզ էլի Был художник один, Հիասքանջ է имели холсты, Հարութի մասին է գիտես но он актрису любил, Ակտրիսան էլ մեր Փաշյանն է ту, что любила цветы. Մեր Փաշյան ծաղիկ շատ ակ սիրա Он тогда продал свой дом, Հարութ տես բանանող չի, տուն ծախող չի продал картины Կարող Սատկի Փաշյանը պրծնի и на все деньги купил целое море цветов. Миллион, миллион, миллион алых роз. Հարութի պատվի Из окна, из окна, из окна видишь ты. Հարութ չէ, լորիս То влюблен, то влюблен, то влюблен и всерьез. Որ ասմակ տով լուբլյով ոնց որ հնդուշկան խոսա չէ Свою жизнь для Кто тебя влюблен? превратит в цветы. Չենջ է, հարութը Миллион, миллион, миллион алых роз. Из окна, из окна, из окна видишь ты. То влюблен и всерьез. Свою жизнь для тебя превратит в цветы. Աղո բարև ձեզ քաղմասից, հա, հարութն է Ты встанешь у окна. Может, сошла ты с ума, как продолжение сна. Площадь цветами полна, холодеет душа. Что за богач здесь чудит, Խաբար չի, բագաչեցի, հարութ под Բարը, լորիսը ночью дыша. Бедный художник стоит. Миллион, миллион, миллион алых роз. Из окна, из окна, из окна видишь ты. Մեր Պարոն Փաշյանի խմար То влюблен, то влюблен, то влюблен и всерьез. Свою жизнь для тебя превратит в цветы. Миллион, миллион, миллион алых роз. Այդ մուզիկան ցածրցնենք Из окна, из окна, из окна. Ինչ լավ բան է, տեխնոլոգիա Պուլտով ենք մուզիկայի ձենը ցածրցնեմ, գիտես Տեխնոլոգիա Զիմզիմով Արիլը Կատակը մի կողմ, էլի, ամեն ինչ մի հել այդ կատակ տնենք մի կողմ Եմ ոնց են ասում, տատի թոշակը ստացել ես, դե ծալիդի բարձիտ տակ Արա, դու չես կարեմ հասկնաս, որ եթե մարդը ծնվում է որպես տղա, հա, տղա է ծնվում Ինքը պետք է մի քիչ ունենա տղամարդկային հատկություններ, այլ ոչ թե լինի չոլի չատլախ, ոնց որ դու ես Դու լրիվ չոլի չատլախ ես, հարութին Են ինչ մուտի տեսանը մեջ միազնում ֆռում ես Են DJ-ի դինամիկն, որ այսքան տուպակի պես խփել ես կողերուտ, հա
Այն Արամ Զավենովնայի հետ կֆրաս, հետա քաչած, լավ ալ, ի՞նչն է լավ լինելու։ Ես իմ մի շրցածերցնեմ էլի։ Ժորտ կասեն հեսա մագիձեն իչսրա։ Այն որ մի հոգի մարդ էր եկե, չեմ էլ իմանամ ով էր։ Ագնոսներով տղա է։ Քեզի հարց ա տալի, ուսես դու ձև ես բռնե, այն որ ասմա տիկտո, ասմա Յարիշալովը։ Քեզ հարց ա տալի, ասմա դու քո ձեները վերջում տալու ես քպեին, չէ, Հարութ ջան։ Հարութ ջանը ասամ, Հարութը ասամ, կամ պարոն Մկրտչյանը ասամ։ Բայց պարոն էլ ասում են, ջոգմս ես տիկին Մկրտչյանին։ Դու ինչ ես ասում ընդե։ Ասում ես, ցիտում եմ քո նման Ծակլամոնիկին, ասմա, այ որ Տիգրան Ավինյանը Երևան քաղաքի տրանսպորտի ուղևորց ուզում էր սարքեր 300 դրամ, ես դաբիցա էլա սարքեցի 150 դրամ։ Հարութ կարողա դու ինչ ցույց տա գուլխարկ ունես կախարդական։ Հա? Քաշում ես գլխուդ, ոնց որ մեր պարոն Փաշյանի հերը չկարծավ քաշեր ներքևի գլխուն եւ լուսաշխար եկավով գաղութի բոզը։ Քաշում ես գլխուդ, դառնում ես անտեսանելի։ Ուզում ես ասես Երևանի տրանսպորտը, որ 150 դրամ է լավ, էդի քո նման բոզի շնորհքն է։ Հարը։ Հայ ջենջ։ Կամ դու ինքն ես քո վրա վեկալամ։ Այ ղախպալիոն, ֆրանսիական բառը։ Իմիջիալոց քո որոշակի քո կողքը կանգնած մարդիկ, քեզ հարազատ մարդիկ։ Չերեզներով ինձ խնդրել են, որ քո տատուն պապուն բան չասեմ։ Բայց դա քեզ առիթ չի տալի, որ դու այդ քեզ պայես որպես բաբելոնյան պոռնիկ, արա։ Ասում ես, ես դաբիցա էլա 150 դրամ մնաց տրանսպորտի գինը։ Կարաս մի հատ խոսքի երթում ուտես, որ էդի քո շնորհքն է։ Լսի, եթե դու ուզում ես դառնաս քաղաքապետ, այ change։ Եթե դու ուզում ես քվես ստանաս, դու խոսա քո ծրագրերից, ինչ պետք է անես, օրինակ ասում ես շները սերտաճել են իրար հետ, չէ՞։ Ու ինքը սովորել է քաղաքագիտության բաժինը, ջոգում ես, վաղո։ Տակը շռելու համար ազատվել է բանակից, բայց ինքն քաղաքագետ է։ Շատ փիս քաղաքագետ է, էլի։ Այն որ այդ տղու հետ խոսելով, սենց քեզ պահելով որպես լրիվ պորճ, այն ոտիտ մատի, բութ մատի ծերից միջև մազի ծերը, որպես պորճ ես քեզ պահամ։ Ու ասում ես քպն գալու է ձեները տանձի։ Անչի, զակակի твои заслуги։ Արա դու ուզում ես հայ ժողովրդին, Էջմիածնի բնակչությանը համոզես, որ դու Նիկոլից ավելի Նիկոլ ես։ Կամ որ ինչ-որ միտեղ կայնած խոսալով, ինչ-որ հարցազրույց տալով, սի հիշելով ասում եմ, էլի ես երբեք ոչ գրեմ եմ, ոչ էլ ես իմ ինչ։ Կարող է բառերը լինի, որ անունները լինի, մոռանում եմ, գրեմ եմ, ասում եմ։ Ասում ես, ցիտում եմ քո նման ղախպալյոնին։ Ես որ դառնամ քաղաքապետ, դու ես ասում։ Ես արտոնելու եմ Նիկոլ Փաշինյանին, չէ՞, որ նա անցկացնի հավաք Վաղարշապատի հրապարակում, որը ուղղված չի հայ առաքելական եկեղեցու դեմ, չէ՞, դու ես ասում։ Այսինքն այ ղախպալյոն, դու ուզում ես ասես, որ դու այնքան ես աճե, ջոգես ինչա կենա վաղո, որ դու մեր պարոն Փաշյանին աբգոն ես արե, հա? Դու ընդհանրապես մամուլը նայում ես, գյադա դու Փաշյանից ավել Փաշյան չկրնաս եղիս, մեր պարոն Փաշյանը հզոր անհաղթ մուսկուլներով վարչապետ է, ճիշտ է, մի քիչ ծծերան կախա, էդ ասենց կրծքամիսն, հեմոֆրոդիտ վիճակ է իրա մոտ, ասմա փոքրվաղ որոշելա կատ է իրանց քուչի բադերուն ու ղազերուն, երբ որ փորձելա դոմպի, կատակ չեմանամ երեք երկու հատ բադ եմ տեսը հիշա մեր պարոն Փաշյանին, ուզում էի վիդեո նկարեի տանտերը չթողեց, ասաց իմ բադերին մի խայտարակա, ուզում էի ասեի պարոն Փաշյան կիշաս,
Ելոքավանտեղ Ղազուբադերն, որ քակուցեիր էտա քո էտա չելած էտա Ռոմանոսին ու ֆրծուցեիր սենց։ Այսինքն ի՞նչ ա գուզեմ ասեմ։ Հարութին, Զիմզիմով, Լորիս։ Արա դու ես չեմ հասկանում, որ մտնում ես դերիդ մեջ, հասկացա, որ դու դերասան ես։ Ոնց դու, ոնց որ քո են Արամ Զավենովնան։ Միկրոֆոնը վերցե, եկա սպարապետի աղբեր է։ Երջանկահիշոտակ Վազգենի աղբեր։ Ժողովուրդ ջան, լավ ա լինելու։ Արա ամոթ ունեցի, ամոթ, Արամ։ Ամոթն ի՞նչ ա, որ քո մեջ չկա, այ կոմերսանտ սպեկուլյանտ։ Հուրբանը լես հուրբանատեղին, որ ուրիշ ֆորմատով քեզ չեմ անդրադառնամ։ Էլի եմ կրկնեմ։ Հուրբանը լես հուրբանատեղին։ Դու այդքան արժանիքներ չունես։ Ես հիմի կարամ հանվեմ լարեմ քո հետևից։ Արամ Զավենովնա, բայց չեմ անում։ Հետո իմիջալոց, երբ որ չերեզներով, էս էլ ասեմ, էլի։ Մարդկանց հետ գրեմ գրվում եք, բան։ Ուզում տենաս է Տիգրանինով ա փող տալի։ Կարակ մի հատ բոզի տղու քֆուր ուտեք, որ ինձ ինչ-որ մեկը փող ա տալի, որ ես խոսամ։ Հե? Խոսքի երթվեք, քֆուր կերեք, ասեք ձեր անունից, ասեք բոզի տղալ եմ, ես գիտեմ, Տիգրանին փող են տալի, Տիգրանը խոսում ա։ Ես էլ մտնեմ ուղիղ եթեր էտա Facebook-ի պրիմոյի ֆիրը միացնեմ, ասեմ դուք բոզի տղա եք։ Եթե մեկը կարա կանյասի, որ ինքը ինձ փող ա տվել, որ ես խոսամ, ուրեմն ինքը ամենավերջի սրբապիղծն ա։ Արա դուք եք սովոր այդ ճենջեր գումարի դիմաց քեշ փող, որ սենց հաշվում են կամ վերցում են հեռախոսան պերևոտ։ Գնաց $100, $150, $200, $1000, 10,000 փոխանցում են դեր հաշվի համարին, դուք հլում եք ասում եք Նիկոլ Վարչապետ, հա? Խոսքի օրինակ, կամ Նիկոլ Հզոր, Նիկոլ Անհաղթ, Նիկոլ Անկոտրելի։ Ձեր լենգու լավազներին հերրու պահեք, չեկը ծծծնեմ բեզբոժնի, այ աղբեք։ Հասկնում եք ինչ եմ ասում։ Է դուք մտածում եք, որ մի շաբաթ է, մի քանի օր է, ցենց զպտուն չեմ անում։ Ես պրոստը նայում եմ, էլի քո Պորշի պահվածքը, Հարություն Մկրտչյան։ Արա դու չես կարում հասկանաս, որ Նիկոլը բռնատեր, այդ բռնատեր էլ չէ, այդ բռնապետ է Ղախտ Մուսոլինի, չէ, ով է Չաուշեսկուն։ Դու Նիկոլի ձեռից իշխանություն չես կարող եկալես։ Նիկոլը այսօր Հայաստանում ինչ ուզում անում է։ Ինքը իրանով ձևավորել է մի հատ իշխանահամակարգ, ինքը իրա ձեռով կազմակերպել է ընտրություն, բերել է անդիմադիր թև, ասում սրանից լավ անդիմությունը չկա իմ համար։ Անդիմություն կոչվածն էլ մի հատ թդուխոս չի ասում։ Մեր հպարտ Պարոն Փաշյանի, դու այնքան ես աճելը ճակերտների մեջ, որ ասում ես ես Նիկոլ Փաշինյանին կարտոնեմ, Էջմիածնում հավաք անելու։ Կետ համար առաջին, Նիկոլ Փաշինյանը եթե ուզենա հավաք անի Էջմիածնում, ես Նիկոլ Փաշինյանի դատապաշտպանը չեմ, քավլիցի մեղա 3 անգամ։ Ինքը չի սպասելու քո նման ճենջը արտոնի կամ չարտոնի։ Այսինքն էլ Զաոշնիով ջոգում ես վաղոց նրա բոզական պրյոմը։ Հասկացնում ասում է Պարոն Փաշյան, այն որ թակուն հանդիպում եմ քո հետ, բայց վիվիշկա քո երեխաների մոր հետ։ Անուլիկի հետ, էլի։ Նյութը կա համացանցում։ Էդի հմեն հեչ, դու հմեն լսիմ հերակայով ուղերձը, ընձի օգնա ես դառնամ քաղաքապետ, ում ասես բռնել կտամ, այդ հենց էլի, ոնց որ ասի շոֆերի շոֆեր։ Էդի Հարութինն է, մեր Զիմզիմովը։ Երկրորդ, որ ասում ես կարտոնեմ հավաքը, 1000 ներողություն նայողներից, իմ հոր խեռը գրգած կտանես, կդնես քո գրասենյակում, հասկացար։ Է Արտոնի ղախպանք, որ տեսանյութդ նայեմ եմ, նույն ճենջերն են կողդ հավաքված։ Գյոտ Սերգոյանը, բարիս բուն իմաստով, ասացված կա, չէ Հարություն Մկրտչյան ասում է, ասա ընկերդ ով է, ասեմ ով ես դու։ Հիմա ես կարամ մտածեմ, որ դու գյոտ ես, բարիս ուղիղ իմաստով։ Արտակ Սերգոյան, Եվրոպայի գյոտ, բարիս ամենա ուղիղ իմաստով գյոտ։ Ընչես դες կպցես Սերգոյանի հետ, Հարութին, ինենաոտ վիճակա ձեր մոտ, հա։
Գուրգուրում եք իրար, որ մեկը տա պասիվը հարուտ, բայց հարուտը ճվճվում է, հարուտը վայտի ակտիվն է։ Սերգոյանին է տոմփում։ Մենք ազգովի եկի հասել ենք այն կետին, որ գյոթերը քարորզարշավ են անում մեր հոգևոր կենտրոնում։ Ջոգես։ Է որ ասում ես քպան գալու է միանա անձի։ Որ քպան հարութին։ Է որ Արցախ հանձնեց։ Քպ ասելով ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյան։ Ալեն Սիմոնյան, Ռոմանոս Պուպուլիկ, Մելքոնյան Գագո, Տրուսիկ գողցող, գեներալ է կոչվում, Տրուսիկի հաշվին հարստացավ։ Հա? Որ քպն է գալու միանա քեզ։ Գրող Հարութին Կամ որ ասում ես լավ է լինելու, հա? Քո նման ղախպա զավռ ասում է լավ է լինելու, ի՞նչն է լավ է լինելու։ Կասես մի հատ։ Դու այնքան տկարամիտ անուղեղ ես, որ չես հասկանում, որ ցանկացած մարդ, ցանկացած գիտակից մարդ, կամ չունի այդ մարդը Էջմիածնի քաղաքացի է, Երևանի քաղաքացի է, Աշտարակի, Սիսիանի, Ղափանի, ուղակի զզվել ու հոգնել է այն խոսույթից, որը 2018 թվականից էսկոմ, հա, բան անեմ, տարածվել է Հայաստանի Հանրապետությունում։ Ինչը բերեց ու արմատավորեց ով Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն բառադի խոսալ։ Այսինքն, այն որ ասում է ուրիշ հերոսի անուն չգիտես, արա ծրագիր ունես, ներկայացան չես կախվե Քոչարյանի Ռոմանոսից։ Ես Քոչարյանի դատապաշտպանն էլ չեմ։ Քո երկրորդ խոսքը Քոչարյանի ժամանակները, Քոչարյանի կամ ասում ես լավ տղեկի բարքերը, քո նման բոզն ասում, բենից բոզը։ Լավ տղեկի, ձեր ասած լավ տղեկի բարքերը չի աշխատելու Էջմիածնում։ Լավ տղեկը ծսցնեն քեզ։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Այդ լավ տղեկը որ չլնեն, դա կլինի Էջմիածնում, Երևանում, Հայաստանի մի շարք այլ բնակավայրերում։ Հայաստանում կլինի Բեսպրիձել։ Բեսպրիձելը գիտես որն է։ Տիպիկ օրինակ Աբովյանի սպանությունը։ Այն որ օրը ցերեկով, քանի որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի իրավապահ համակարգ։ Գոյություն ունեն գանգուր բեղերով, խուճուճ մազերով մի շարք պոռնոզավր պարեկներ, որոնք զբաղված են նարկոտիկ ցրելով, որոնք զբաղված են սրանera հետևից ընկնելով ակտ գրելով։ Բայց օրը ցերեկով Աստանովկի դեմը, հա, դանակով մարդ են սպանում 26 տարեկան տղա։ Այդի կոչվում է Բեսպրիձել։ Քանի որ Հայաստանի Հանրապետության ղեկավարն է ով անկոտրելի պոռնիկի վաստակ Նիկոլ Փաշինյանը։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը նշանակել է մի հատ անմեղսունակ ներքին գործերի նախարար։ Ու ոչ մեկ չի ասում, աղջիկ ջան, տիկին ջան, դու ընդհանրապես տեղում ես, թե տեղում չես։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունը ունի բալետ պարող գլխավոր դատախազ։ Գլխավոր դատախազը մի հատ այդ թուղթ ու թամասը չի վեկալամ, չի խփեմ իր այդ թևատակին կամ վերցեմ ձեռը։ Գալիս է ասում է պարոն վարչապետ, պարոն Նիկոլ Փաշինյան, դուք նշանակել եք ներքին գործերի նախարար, որը զբաղված է ամեն ինչով, բացի իր բուն գործառույթներով։ Նույնիսկ նախկինների, որ ասում եք բռնատիրական կարգեր, ժամանակ, արա օրը ցերեկով մարդ են դանգում, եկեղեցում մարդ են մորթում։ Դուք հասկանում եք երգիրը ուր եք հասել է, ու դուք հոնոման պոռնիկը հարութին, ասում է քպն գալու է միանա ինձ։ Հա? Այսինքն քպն գալու է միանա քեզ։ Ուզում ես ասես քպն գալու է միանա քեզ, դու արդարացնելու ես Նիկոլ Փաշինյանի այն գործառույթը, որ ինքը Արցախ հանձնեց, հա, դադիվանք հանձնեց։ Ու ասում է Նիկոլ Փաշինյանի պայքարը եկեղեցու դեմ չի։ Բերեմ այդ հասարակ օրինակ, խոսքի օրինակ։ Գարեգին երկրորդ կաթողիկոսը, ում ես կարամ եւս իրավունք ունեմ անձնապես չսիրեմ։ Ասեց այ ախպեր, ձեր մուր, ձեր գլուխ, հրաժարական տվեց, հրաժարվեց, այդ աթոռից գնաց։ Խոսքի օրինակ, հասարակ հարց Հայաստանի ժողովրդին։ Նշանակվեց մեկ այլ կաթողիկոս, հա։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանի կողմից, որը դրա իրավունքը չունի։ Նիկոլ Փաշինյան, դու եւ քո քաղաքական թիմը կաթողիկոս նշանակելու
իրավասություն չունեք, կաթողիկոսը նշանակվում է տիեզերական ժողովի կողմից, եպիսկոպոսներ, արքեպիսկոպոսներ, այլ ոչ թե բանակ չծառայած մի խումբ բոզի վաստակներ։ Մեր եկեղեցուն ինչն է փոխվելու, կասեք մի հատ։ Մոմը դարավ ձրի, հա? Կամ որ հարություն մկրճան ասում ես մոմի բիզնեսը սեփականաշնորը բիզնեսմեն կատ։ Արա աղբանք, կբացադրես մի հատ քո աուդիտորիային եւ հայ ժողովրդին։ Եկեղեցականները, եկեղեցական համակարգը ո՞նց է իր հոգեվորականներին աշխատավարձ տալի։ Պետությունից ֆինանսավորվում է եկեղեցին, իհարկե ոչ։ Կարող է որոշ հոգեվորականներ կան, իրենց լավ են զգում։ Ոմանք տեղին, ոմանք էլ անտեղի, միգուցե։ Բայց եթե դու իրոք, դուք քո Նիկոլ Փաշինյանը իրական հայ եք, նամուս, պատիվ հասկացողությունը ձեր համար խորտ չի, դուք ձեր ներքին պրոստինը, այ պորնոզավրներ, չեք հանի սենց ցույց տակ ասեք, նայեք իմ հարսն ցելկա էր, դոմփին արյան գիծն վրեննա, ճղտեր են ու ճղտեր են, քրքրեր են, կարմիր խնձոր բերեք, Yashikov։ Բայց ձեր պարագայում գետնախնձորը էլ է, կարմիր խնձորը չել է, ճղտեր են։ Իմ եկեղեցին կազմված է ձեր խոսույթով, սրբապիղծ հոգևորականներից, ու դա ասում է մեկը, ով գրել է գիրք երկրի հակառակ կողմը։ Նիկոլ Փաշինյան, քո հետ եմ է, հեռու մի գնա, չենջ։ Հարությունը այդքան չկա, որ հարութին հետ երկար խոսամ։ Հարութինը շարքային գյոթ է։ Տիպիկ օրինակ Սերգոյան, ինչ էր արտակ։ Այդ ով էր այդ աղբատեն չէ։ Ընտրությունից ընտրություն գալում է իշխմածին, սպիտակ քիփ, շրջանան խակումա, այդ տակից տրին գթելով տրուսիկը։ Ասում լավ է լինելու։ Նիկոլ Փաշինյան քո գրքի մեջ ինչ է գրած, որը կոչվում է երկրի հակառակ կողմը։ Հա? Ցիտում եմ հատված Նիկոլ Փաշինյանի գրքից։ Ես գժվում եմ կույս տղաների համար։ Նրանք պրծնում են առաջինից ներթափանցումից։ Ու այդքանով հանդերձ իզվրաշենեց բոզի տղա։ Դու ուզում ես ասես, որ մեր հոգևորականները այնքան սրբապիղծ են, որ եկան հասան քո մակարդակին։ Հա? Այ խեռի դանգրատ։ Այդ բառերը գրել ես դու քո գրքի մեջ։ Քո հեղինակային գրքի մեջ Փաշինյան Նիկոլ։ Չեմ հորինում, վերցեք նայեք։ Այդ գիրքը վերցեք, թերթեք, կարդացեք, նայեք։ Բայց խորհուրդ կտամ կալոդով, չգիտեմ, հանգստացնող տեղեր տնեք կողմնեդ, որ չխապնվեք այդ գիրքը նայելով։ Ես չեմ կարդաց այդ հատվածները ուղղակի համացանցում։ Ռաստա եկե գիրքը բացած, տողերը կա։ Ես նորմա չեմ այդ գիրքը դնեմ կարդամ։ Ես պետք է առնվազն Նիկոլի պես սերաշեղված լեմ, որ այդ գիրքը կարդամ, հետո հլեմ գոռամ Նիկոլ վարչապետ։ Հետո հլեմ Հարություն Մկրտչյանի պես գոռամ քփն գալու է իր ձայները տանձի։ Ինչի՞։ Մեծ խեռս ես։ Հա՞։ Ասում ես արտոնելու եմ հավաքը։ Այսինքն դու ի՞նչն ես արտոնելու Հարություն Մկրտչյան։ Դու արտոնելու ես, որ արդեն մի անգամ ազգովի խայտարակել ենք, երբ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայակիցները մի կողմ դնելով հային վայել իրենց քրիստոնյա պահվածքը, դիմակավորված զենքներակողները եկան մտան վեհարան, բայց դրա համար կար մեկ այլ գործառույթ, որ միջազգային մամուլը դա չմեկնաբան էր, որ Հայաստանի ԿԳԲ-ն մտել է վեհարան, ձերբակալելու Միքայել Աջապահյանին։ Այ փյառամերներ։ Դուք չեք հասկանում, որ ձեր արածով դուք խայտարակում եք մի ողջ ժողովրդի։ Նույնիսկ եթե հոգևորականները ամենավատն են, դրանք մերն են։ Նույնիսկ եթե ընտանիքի մեջ կա աշխարհի ամենաանբարոյական աղջիկը կամ կինը, այդ տան տղամարդը, տվյալ պարագայում շատ սխալ է ասել Նիկոլ Փաշինյանը տան տղամարդն է։ Նիկոլ Փաշինյանը մաքսիմում գաղութի պոռնիկ է։ Չի հելնեմ այդ տան տղամարդը գոռում ասում, իմ կնիկն պոռնիկ է, ով հասնում է տալմա բերանը, ով հասնում է ոռից շինումա։ Բայց ինքն ցելկա է։ Բարոյականության չափանիշ, կույս է։
իր տան ներքին պրոստինը նորմալ տղամարդը չի հանում ցույց տալի ամբողջ աշխարհին։ Հետո այդ աշխարհը չի ասում, արա լավ, ձեր ինչը ես պաշտպանեմ, ձեր հոգևոր արժեքները, որոնք դուք չունեք, դուք ձեր ձեռով էդի ցույց եք տալի։ Ձեր բարոյական նկարագիրը, որը եւս դուք չունեք։ Եթե դուք ունենայիք խոսքը ունենաք բարոյական նկարագիր, դուք չեք հլնի Սարդարապետի հուշահամալիրի դեմ դիմաց ոստիկաններով կտրեիք կաթողիկոսի դեմ, ասեիք դու իրավունք չունես մտնես թե ոստիկաններով։ Եթե դուք ունենայիք բարոյական նկարագիր, ընդհանրապես բարոյականության չափանիշ։ Նիկոլ Փաշինյանը Հարություն Մկրտչյան չէր հլնի Facebook-յան էջում գրեր, ես առաջարկում եմ կաթողիկոսին գալ տեսնել, ես թլպատված եմ թե չէ։ Հասկանում ես։ Ու ողջ Սայմանյան էր, չէ՞։ Հա։ Մեկը ռուսական մամուլը դա չէր ցույց տա իր հերոստալիքներով։ Այդքան տկարամիտ բոզի տղեկ եք դուք։ Քո պարագայում բարոյապես բոզի տղա, Հարություն Մկրտչյան։ Դու բարոյապես բոզ ես։ Դու ասում ես, ես Էջմիածնի միջին վիճակագրական քաղաքացի եմ։ Խափում ես, արա։ Խափում ես այ պորճ։ Էջմիածնի ոնց են ասում, միջին վիճակագրական քաղաքացին կամ գյուղացին երբևիցե ինք իրան թույլ չի տա, հլնի ասի լավ տղեկի ժամանակաշրջանն անցել է։ Այդ սութի լավ տղեկը դնեն վզիտ։ Խոսքի մասին չի։ Խոսքը հարգանք պատիվ վայելող տղեկի մասին է, տղա տեսակով իրանց, ովքեր ժամանակին իրանց աբրածով, իրանց անցած ուղով, իրանց գաղափարապես հասուն լինելով կարողացել են հասնել այն աստիճանի, որ իրանց խոսքը կշիռ ունի, այս ինչ թաղամասում, այս ինչ քաղաքում։ Ու դու, որպես Նիկոլ Փաշինյան երկուս, հելե պորճի պես քեզ պայլով ասում ես լավ տղեկի բա ում ժամանակաշրջանն է եկե Հարություն։ Հե՞։ Քո նման բոզերի, թե գյոթերի, Արտակ Սերգոյանների։ Որ կպնա գալու միանա քեզ, ու մորոք գյոթերի ինստիտուտ բացվա վերեք չեմ իսորը, LGBT-ների ինստիտուտ։ Խելրում ես, մարդ արդեն աման չմասի ես առաջի քրիստոնյա երկրի ներկայացուցիչն եմ։ Մամուլը նայողակ ասի հլը մի հատ արի, ինգեր ջան։ Դու մի հատ ցույց կտաս Ռուսաստանի դաշտությունում, որին կլնգում եք դուք, գյոթերի ինստիտուտ կա։ Գյոթերի համալսարան, մարդ պետք է թա ընդուվի կոլեջ, հա, համալսարան, որ դառնա գյոթ, անձնագրային բաժնով, LGBT ինստիտուտ, խելրում ես ասում ես, լավ իշքան, դե միջև ուր ես տեմպերով, Արցվաշենը վերադարձնելու ենք, սթի եղած չեղած այն բանից անեմ Նիկոլ Փաշինյան, թե դու Արցվաշենն ես վերադարձնելու, հա, Ձեզ մեկում է, չէ՞ Նիկոլ Փաշինյան, Հարություն Մկրտչյան, որտեվ դուք երկուստ էլ պասաժիրի одного պոեզդա։ Պրոստը տարբերություններն է, որ մեր պարո Փաշյանը, քանի որ ինքն անկոտրելի է, ինքն բանն է, մաշինիստ է, որ ռուլի տակ ենա պոեզ, էլի։ Մենք էլ գլուխներս կա, խանջտած մեր ուղեղներ, պոեզի մեջ գաջը մեր դեմքին նստել ենք, ասում ենք տենանք ուր է, թե մեզ պոեզան։ Նիկոլ Փաշինյանը մասշերդ փագեք, մտանք թունել, սկսանք քունել։ Ու այդ մենք դեպի Թուրքիա։ Հարություն Մկրտչյանն էլ այդ պոեզի կաչագարն է, էլի։ Այն որ քարածուխա կշպրտա, քիշաս վաղու այդ մուլտիկն։ Բանի մեջ էր Old Disney մուլտիկ, քարածուխա կշպրտա էտա։ Պոեզի մեջ չուկչակ չարակչակ կետա։ Մեկ էլ ասես ձեռներն կսմայրեսների սև սնմա, ասում ես միջին վիճակագրական ժողովրդի ծոցից ելած բան եմ, էլի։ Ուզում ես երեխա, թե դու քո ինչն է երեխա, այդ թրաշամանու գյոտ։ Այդ նասկու Facebook-ան աճում հրապարակում է իրարը, որ իմ հարցերը ոնց էր գրե, օրանգուտան, արա օրանգուտան ցույց տամ խույվոր ես, այ պորճ, փնթի հարցերը արդեն լուծել եմ, բայց ամ լուծել ես, գիտես, դու մաքսիմում ինչ կարաս լուծես, կարաս լուծես տակըտ, լուծես Արտակ Սերգոյանի հետ շինվելու ժամանակ, այնի փորձառու գյոթա, գիտես, Թելով տրուսիկ ունի, փորրիկներով կամբինացի, Սերգոյան Արտակն։
Ասա թղիկներով տրուսիկ ունի, ստրինգի վրա թղիկ է նկարած։ Հարուտ փորձել ես Սերգոյանի հետը բանանաս, դու ասա, ռոլևի իգրի խաղաս, մտրակած երցերն, պլետ ալի, ձիուպոչիցա թե էշի, թե դու երևի մի քիչ էշոտ ես, էշի մազերից սարք այդ մտրական։ Հնդկական երաժշտության տակ փորձել եք ռոլևի իգրի խաղակ։ Սաս պլետով խփես Սերգոյանի ворին, ասես, «Нет, не уходи, подожди, пока для тебя станцует мои 33 слона». Ունդ է Արամ Զավենովնան մտնի։ Հասատե։ Այն կոֆե չկա բաժակ, չես ավտոյի մեջ։ Եղբորս արածը պահել էր պետք։ Եվ ննդրություն է են կեղծում։ Նայում ես ասում ես լավ ես բաբելոնյան պոռնիկնով արա։ Արա սպորապետի աղբեր ես քեզ մի քիչ թարազուի պահա, մի քիչ լուրջ պահա։ Ասմա ժողովուրդ ջան, Հարութինն է ասում Լորիսը։ Այն որ ասմա Լորիս համբերություն բոլորիս։ Հարութինն ասմա պետք է ընտրեք, որ հոկտեմբերի 27-ը չկրկնվի։ Լսի այ պորճ։ Դու փաստացի դեմս գնեմ Նիկոլ Փաշինյանին։ Դու ուզում ես ասես, որ մեր պարոն Փաշյանը գյոթ, հա։ Արա։ Չէ։ Դետքան պլոր չունե։ Ինքը вообще պլոր չունի, վայթե, չէ։ Չէ, լավ, չմտնեմ անձնական դաշտ, ու դու այնքան պորճ ես, Հարութ, ես ոչ քո կնգան եմ կպես քան վաղտ, ոչ քո երեխեքին։ Բայց քո նման ագարկեն շարանելով ին վրա, ասում ես կպել եմ քո կնգան ու երեխեքին։ Այդքանով դու ագարկա ես։ Դու այդ շարանելու պահով շատ նման ես մեր անկոտրելի պարոն Փաշինյանին։ Դու քո խոսույթով նույնիսկ հակասում ես Նիկոլ Փաշինյանին։ Բայց քանի որ Նիկոլ Փաշինյանը շատ զբաղված է, ինքը իր հետանցքի շրջանի ճաքած գեմառոն է բուժում։ Ինքը չի լսում, որ դու ասում ես հոկտեմբերի 27-ը չի կրկնվելու։ Այսինքն, արա այ պորճ Նիկոլ Փաշինյանի խոսույթի համաձայն հոկտեմբերի 27-ը արդեն բացահայտված է։ Նիկոլն էր ասում։ Չէ՞։ Հա։ Մարտի 1-ը բացահայտված է։ Մարտի 1-ը չեն կրկնվելու ասում, ահա։ Այսինքն մենք կալենդար փոխվի, խոսքի Վաղո ջան։ Գանք հասենք խոսքի փետրվարի այն Հակոբ Արշակյաններ, չի ասում փետրվարի 31-ին եմ ծնվել։ Փետրվար ամիս կվերջանա, հա, որ պետք է ասենք գա մարտի 1։ Փետրվարը 4 տարին մեկ 29 օր է, 3 տարի 28, 4 տարի։ Մարտի 1-ը մենք sense կալենդարի մեջ անցնում ենք։ Մենք հույս մարտի 2-ն է գալը, էլի։ Հարութուն Մկրտչյանն ասում։ Մարտի 1-ը չի կրկնվելու։ Մարտի 1-ը պաշտոնապես հանվել է Հայաստանի ժամանակացույցի մեջից։ Կադրերը նայել ես Հարութին մարտի 1-ի, հա՞։ Կադրերը նայել ես, որ այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի դեպքերի ժամանակ ասում էր տղեկ, ցիտում եմ, հոգիս ոնց է փառավորվում, որ ոստիկանների ձեռից մահակներ եւ եսի ինչեր եք խլե։ Պրովոկացիա անում, այսօր պիտի վերջացնենք, Հայաստանից պիտի քշենք Ղարաբաղյան տականքներին։ Դա ցիտատ է։ Հարա, այդ change։ Կամ որ գնացել ես են կողիդ կանացնով էր, որ մի հոգի եկել էր քո այդ հարց ու պատասխան, որ ընթացքում դու ասեցիր կպն գալու է մի անանձի։ Դրանից հետո մի հատ ռեպորտաժ ես նկարել, այդ Սակլամոնիկ, բերել ես կանասել ես կողդ մի հատ թիկնեղ նախկին երիտասարդ, այն ինչ գույն էր, այդ կաստում շլվարը, որ ասմա ձեցկը նյաժիդն մեզ։ Թոլնիկ հազարագույն, լավ, ես դալտոնիկ եմ, այն ինչ գույն էր այդ կաստում շլվարը, կայնել ասմա Ռոբերտ Քոչարյան պրովոկացիաներ մի արա։ Արա դուք Ռոբերտ Քոչյանի հետ ամորձապարկին եք, որ Ռոբերտ Քոչյանը ձեր համար պրովոկացիա անի։ Այսքան վաղ տեսել ես, որևէ մեկը տեսել է, ես մտնեմ Թևանյան Անդոգովամ, մյուս գովամ, այն մյուս գովամ, հա, ովքեր ներկայացնում են, ասենք, Մայր Հայաստանը կամ Քոչարյանի թևը, չէ։ Ես ասել եմ, Էջմիածին ում ճիշտ կհամարի Թոթային գրանալ ձենը տա։ Բայց ոչ մեկին, ով ամեն կերպ փորձում է նմանակի Նիկոլ Փաշինյանին, իր խոսույթով, այսինքն մուտիտով։
Այդ հիմի ես ձեռը դրե որպես բաբելոնյան պորնիկ ջեբդ, հա, գրպանումդ։ Ու այնքան տարական կուլտուրա չունես, որ չես հասկանում։ Քո ֆասոնից ժողովուրդը կարա հասկանա դու ինչ պորճ տեսակ ես։ Պորճ, բառից ամենաուղիղ իմաստով։ Ժողովրդյան լավ է լինելու ձեռը, ցած միկրոֆոնը ռուպերը ձեռը։ Ինչն է լավ լինելու։ Ասեմ ինչ անելու քո ընտրվելու պարագայում։ Դու ունելու ես բռնապետիկ համար 2։ Դա դիպտի Էջմիածին հասկանա։ Որևիցե մեկը, որ գալու է մտնի Էջմիածնի քաղաքապետարան, դիմի քեզ ինչ որ հարցով, դու լրփի պես թռնելու ես այդ մարդու դեմքին ու բռնել ես տալու այդ մարդուն։ Եթե ինչ որ բողոքով գա, հետո նեղ սրտի ասենք պարոն Մկրտչյան, այտենց էլ դիմեմ, հա, լավ, հարութն է, զիմզիմովն է։ Ախր այս հարցին դուք խոստացել եք լուծում տայիք։ Դու ինչ պետք է ասես։ Կրկնօրինակելով Նիկոլ Փաշինյանի խոսելաոճը, խոսելաձևը։ Դու ով ես ինձ ասես։ Ես եմ որոշում քաղաքում ոնց լինի։ Էջմիածնում ինչ որ մի հատ կոնֆլիկտի դեպքում, եթե լինի, ասենք խոսքի օրինակ, ցանկացած բնակավայրում կա։ Ինչ որ մի հատ խնդիր, դու եթե չի բխում քո շահերից, դու այդ մարդուն փագել ես տալու, օպտնում ես։ Եթե մարդ իր սեփական զոնքաջի վրա ցուցմունք տվե, խալքն ինչա որ չփագի։ Զոնքաջ, արա, հասկանում ես ինչ եմ ասում։ Մեր հայերի մոտ ընդունված է, չէ՞ որ զոնքաջ չենք սիրում, բայց հələ մի հատ հարցին նայեք մեկ այլ տեսանկյունից։ Դու սիրում ես, չէ՞ քո կնոջը։ Դες էլի չեմ մտնում քո անձնական դաշտ, օրինակ եմ բերում։ Քո կինը քո սրբությունն է, քո երեխաների մայրն է, ճիշտ է, հարություն, այո։ Բա քո կնոջ համար իր մայրն էլ իր սրբությունն է։ Դու գնացել ես քո սրբության վրա, հա, ցուցմունք ես տվել։ Այդքանով հետո դու այդքանից հետո դու հելեմ կանեմ ասում ես լավ է լինելու։ Հա։ Ասում եմ 2 երեխա ունեմ, բանակից ազատվել եմ։ Խափում ես, արա։ Դու տակը շռելու պատճառով ես բանակից ազատվել։ Թե մի ճիշտ ասու դա թոյետի դա ցույց կտա ինչ է, դիա հերձումը։ Հա, տենց են ասում։ Մեխոսա։ Շորտ մեռավ գրելով YouTube-ում ֆրցրահեռախոս վաղոյին տենանք։ Վաղոն անտեսան նման է, չֆրցնեմ։ Դու որ գնացել ես, էլի եմ կրկնում։ Քո երեխաների մամային, քո կնոջը, հա։ Ում դու շատ սիրում հարգում ես։ Ես երևի մտածում եմ տենց է, էլի։ Այդ մարդու մոր վրա ցուցմունք ես տվել, ինչի՞ մար, որ մի հատ սիլել ա քեզ։ Բայց քեզ ճիշտ բայեր չսիլեր։ Դու ուրեմն ինչքան ես այդ մարդկանց դավադիտար է, քո տեսակով, որ ինք իր կին տեսակով ձեռը բարձր քո վրա։ Ինքն էլ լինելով բավականին հարգված մարդու աղջիկ, բավականին հարգված կին։ Իրա տեսակով 100 գլուխ բարձր քեզնից։ Իրա բարոյական մակարդակով, մարդկային մակարդակով։ Հա։ Մարդկանց հետ շփվելու մակարդակով։ Այսինքն տեսել է, որ դու քյալ դեբիլ ես, մի հատ սիլել է։ Ու դու վազել ես արաբկիրի ներքին գործերի բաժին, լինելով Էջմիածնի բնակիչ։ Գնացել ցուցմունք ես տվել քո զոնքաջի վրա։ Խի։ Անունը դնելով ինչ։ Շարունակի, հարություն, շարունակի։ Եթե ես Էջմիածնում բողոք գրեմ, ծածկադմփոց կանեմ, որտեվ Էջմիածնի քաղմասում իմ զոնքաջին ի վրա բանա, քրեական գործ չի հարուցվի, անդե հարգում են իմ զոնքաջին։ Ուրեմն քո զոնքաջը զասլուժի տար է, չէ՞ որ հարգում են, որպես կին, որպես մարդ առաջնահերթ։ Բա քեզ խի չեն հարգում։ Որտե դու սրա նրա վրա գրող պրոստը շարքային բոզ ես։ Ու դու երբ որ են դեղին կաստում շլվարով, դեղին է, նարնջագույնը ինչ էր։ Այն քաքի գույնի, որ կաստում շլվարը հակել է եկեկաններ կողը։ Այն խոշորամար վերվարածների մեջ էր, չէ՞ որ ասում բարև խոշորամար մին բժիշկ։ Այդ մարդուն որ վեկալել ես, հարց ու պատասխանի մեջ ես մտնում զաոշնի հասկացնելով, որ Քոչարյանի պրովոկատորը եկել էր քեզ հարցեր էր տալիս։ Էջմիածնի ընտրողը հասարակ քաղաքացին։ Պետք է ուղղակի այդ տեսանյութի մեջ նայի քո դիմագծերին։ Երբ որ դու կանգնած ես այդ տաղու կողը, հա։ Չեմ ճանաչում, չեմ վիրավորի։ Քեզ ճանաչում եմ, որ դու բոզ ես, քեզ կարան վիրավորեմ։
Մանավանդ այն դեպքից հետո, երբ որ դու տեսանյութեր հրապարակե, որ այդ օրանգուտանին ասեք, ինչ է նշանակում, ինչ է, օճառը, ես իմ լվացքի փոշին, ջենջոտ։ Այդ տեսանյութի մեջ, երբ որ դու կայնած խոսում ես բանից, ինչ որ Քոչարյանի թեկնածուներից, այն որ դու սենց տեցի կռուգի կայնած պուտանգեքի պես, այն որ գինը բարձնում ես, հայացքդ գցել էիր ներքև, ժողովուրդը թողակի այդ տեսանյութի մեջ նայի քո հայացքի մեջի յախիդությանը, ինչքան թարախ կա քո հայացքի մեջ։ Ու ինքը իրան հարց տա, ընտրելով քո նման պորջին, ինքը վաղը լուծում ստանալու է իր խնդիրների առումով, իհարկե ոչ։ Ժողովուրդը քեզ դիմելու է, գալու է խոսքի քաղաքը, չնայած դու չես էլ անցնելու, այ պոռնիկի խորանարդ, դու ով ես որ անցնես, ես հույսով եմ էջմածին, այդքան չի զոմբիացե, որ գնաց են տա մեկին, ով ասում է Նիկոլ Փաշինյանը ինչ արել է, լավ արել, խեռս կերել է Նիկոլ Փաշինյանը, դե վայելի։ Մասնավորապես, Արցախ հանձնելով։ Հեմել Նիկոլ Փաշինյանը, քո ասած ԿՊ-ի Նիկոլ Փաշինյանը, հելնեմ ասում է, Հայաստանից չեն հանձնվելու որևիցե մի տարածքներ, անկլավների տեսքով, առանց ժողովրդի կամքը հաշվի առնելով։ Հիշում եմ դասականի խոսքը, իա իրոք, այդ որ Կիրանց ոսկեպար դեմարկացնում և դելիմիտացնում էիր, ժողովրդի կամքը հաշվի առար, պոռնիկ, հա? Գորիս Կապան ավտոճանապարհի մի հատվածը վերցից 21 կիլոմետր էր ինչքան էր, տվիր թուրքերին, ժողովրդի կամքը հաշվի առար, հա? Երբ որ գնացիր Արցախը ճանաչեցիր Պրահայում Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, դու ժողովրդի կարծիքը հաշվի առար, հա՞րա, այ պոռնոզավր։ Երբ որ Արցախում ականապատված դաշտերի քարտեզները կարմիր պատնոսով ուղարկեցիր աղբորդ, ժողովրդի կարծիքը հաշվի առար, դու նույնիսկ այդ ականապատ քարտեզների դիմաց այնքան պոռնիկի տեսակ ես չկարացար պահանջես գերի ինգած հայ զինծառայողներին։ Սխալ եմ ասում, դուք ճիշտն ասեք։ Ասեիր, հա, ես գնում եմ խաղաղության։ Ես ձեզ տալիս եմ ականապատ դաշտերի քարտեզները, դուք ականազերծեք այդ դաշտերը, քաղաքները, գյուղերը։ Գնացեք, տնավորվեք, բնավորվեք, քունեմ ձեր սաղի սաղուսատկացը։ Աբրեք, ընձել հետ տվեք իմ ազգի գերի ինգած տղեկին, այլ ոչ թե խոշտանգեք, այլ ոչ թե ինքնաթիռը Բաքվից վերադառնա գլխատված դիակ բերելով։ Էտա քո բերած խաղաղությունը, Նիկոլ Փաշինյան։ Հա, պոռնիկ։ Խաղաղություն եմ բերելու։ Խաղաղությունը այլևս փաստ է, ասում անասնակերն եկել է Ղազախստանից։ Հեչ կապ չունի 4 կարգից օրենա։ Մենք կուտենք ու ԿՊ-ն լցվել է այդ ավիոս կոմբիկորմ ցորենի գովազդով։ Ալփի Դավոյանը, աղունիկնել ձելքելիս եւ Սուսանել ոտքելիս։ Սալից իցա ես քաղաք։ Ռոմանոս Պուպուլիգնա գնում պատարակի, բայց ինքը կանգնած է մնում։ Ուրեմն այնքան նագլի է վաղո, մեր պարոն Փաշինյանը ծնգաչոք վերցմա բերանը, մեռոնը, բան չասեմ մեռոնի հանդեպ, չնայած այդ պարագայում դա մեռոն չէր, քանի որ դա մատուցվել էր կարգալույծարված հոգևորականի ձեռքով։ Այդ ծիսակարգն էլ չունի ինչ-որ իր մեջ խորհրդավոր ինչ-որ մի բան։ Ռաժալը ոնց որ մեկը գայել եմ ասեմ գամ մտնի հիվանդանոց, ասի ես հեքիմ եմ։ Այս ինչքան ուսում սովորած, կրթություն ստացած բժիշկա, սաղը դիցե նախույա ցուդը։ Ես պետք է ժողովրդին բոժեմ իմ խոսքի դեղամիջոցներով, խոսքի օրինակ։ Այսի դեղ, ցավազրկող։ Մաշնի մեջ լցած է ֆուրով։ Գնացեք եզան լեզու կապեք ձեր վերքի վրա, խոսքի։ Պրիշիկա էլ է ոտիդ։ Էդի կոնստի։ Կամ չգիտեմ, մի հատ ուրիշ թուփու տերև վերցեք կապեք ձեր ոտին, ասեք չարած չարփուշ։ Կանցնի։ Կամ այդ հեքիմն կար առաջարկի, մեր Նիկոլ Փաշյանի նկարը դրեք ձեր լուսամուտին լիալուսնի ժամանակ։ Ժամը մեկ հելեք կորացեք Նիկոլ Անհախտ, Նիկոլ Հզոր, Նիկոլ Վարչապետ, առոտ հելնեմ եք, վերջ դուք առողջ եք, լրիվ,
Полностью առողջ եք, եւ հոգեպես, եւ մարմնապես, ֆիզիկապես, բարոյապես։ Կապ չունի, որ առավոտ ձեզ տեղափոխում են հոգեբուժարան, որտեղ հարևանները սա քշել լսել են Նիկոլ Անհախտ, Նիկոլ Հզոր։ Ասում են այդ հեքիմ ավել լավ է բժշկում, քան թե հոգեվորական ով օրհնված է եկեղեցու կողմից։ Նիկոլ Փաշինյան, դու սպառվել ես, ախր։ Քո աջակիցները ինչքան էլ գոռան, ճվան, իրանց հետևի այն пятую точку, сколько бы ни рвали, на 4 куска. 4 տեղ կիսեն իրանց ոռն էլի, հայերեն ասեմ, չետաս բարարնեն թերթես, այդ ինչ էր ասեմ, на 4 куска. Այն որ ոնց էր գոռում, Հայաստանի 90%-ը գալու է մեր Նիկոլ Փաշինյանի հետ պատարակի։ Այն 366 հոգու հետ էր, որից 360-ը ոստիկան էր։ Հա? Այն 6 հոգին։ Կամ Արամ Զավենի Սարգսյան։ Քեզ հասարակի մեջ հարց։ Քեզ մեկել են Կաչագար Հարութին, անունդ մնաց Կաչագար։ Արա, այ պորջ։ Հասարակի մեջ հարց, ասում ես Հայաստանը չի դառնալու Մագադան, եսիմինչ։ Մենք պիտի զարգանանք, մենք որևիցե մեկին ցույց կտաս Հայաստանում ապրող կամ Հայաստանից դուրս հայ ազգությամբ, որ չի ուզում, որ Հայաստանը զարգանա, հզորանա։ Այդպես մարդ կա вообще, չէ։ Բայց որ դու ասում ես Պուտինն է մեղավոր, հա? Քո խոսույթով եմ ձևակերպում։ Ասում ես մեր երկիրը պետք է անվտանգ լինի Ռուսաստանից հեռու։ Հասարակ հարց, տրամաբանական հարց։ Հայաստանի Հանրապետության ձեր նման Եվրոպա մետները, իբր Եվրոպա մետները, բայց թրքամետները ասում են, որ Ռուսաստանը քխա։ Լավ։ Ձեր նման պոռնիկները գոռում էին կեցե Նիկոլ Փաշինյանը, որ Զվարթնոց օդանավականից հանեց ռուսական Բագրան վայսկան, հմին դե Հայաստանի ԱԱՑ-ն կայնած։ Հարկ բան չասի, թո տենց լինի։ Այտենց է պետք իմ երկրի համար։ Տեսեք, թո տենց լինի։ Բայց հիմի գալիս աստից մեծ հասարակ տրամաբանական հարց։ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ աշխատողները, ազգային անվտանգության ծառայողները, որտեղ են սովորում, վերապատրաստվում։ Հա? Որտեղ են ուսում ստանում, պրոֆիլակտիկ վարժանքներ անում, դասընթացներ լսում, ընկալում կամ չընկալում, հա? Ռուսաստանի Դաշնությունում։ Ճիշտ եմ ասում։ Բա ոնց է լավ հելե գոռում եք Պուտինն է մեղավոր։ Եթե դուք ասում եք Հայաստանը պետք է լինի անվտանգ երկիր, բայց մեր երկրի, մեր ու ձեր երկրի, չնայած ձեր երկիրը Թուրքիան է, անվտանգության աշխատակիցները ազգային անվտանգության, պիտի սովորեն Ռուսաստանի Դաշնությունում։ Բայց քեզ ոնց է լավ Ռուսաստանը քխա։ Հա, այ պոռնիկներ։ Դուք չեք մտածել, որ սովորելու ընթացքում կարան ասեն ապեր ջան, հələ արի մի հատ ինչ բաներ է քո մեջ մի հատ անպայման պետք է տպավորվի։ Որ երբ որ հնչի կոմանդա ֆաս, ռվիճը սուկու, պետք է ճղեն մեջտեղից։ Ուզում եք ասեք մենք անկախ երկիր ենք։ Անկախ երկիր ես, Վազգենի աղբեր Արամ։ Հայաստանը թխյաց հորեն առնում Ռուսաստանից։ Անկախ ես, չէ՞։ Պուտինն է մեղավոր քո ասելով։ Հացահատիկ խի առնում։ Իսկ Հայաստանի հացահատիկի համարյա 70%-ը ներկրվում էր Արցախից, որը այլևս հայկական չի։ Հայաստանը չի դառնալու Մագադան։ Ձեր խոսույթն է, չէ՞։ Հայաստանը դառնալու է Ֆլորենցիա։ Ինչով։ Գյոթերի ինստիտուտով, հա? Ուլիցա Կրասնիխ ֆոնարի, բացեք։ Բայց այս Սերգոյանի արտակին համոզեք, թո չէ թե Հայաստանից։ Թո տա ստրինգով, փղիկներով կոմբինացիով, ուլիցա Կրասնիխ ֆոնարի, էթա аж գա ծախսեց։ Ասի ժողովուրդ նայեք, դուք որ Հարություն Մկրտչյանն եք ընտրե, իր նման գյոտներ պետք է էթա գա։ Սենց։ Փղիկներով կոմբինացի։ Ինչ վատավոր։ Ու մեր ջահել սերունդը տենա այդքանը։ Ու երբ որ ինչ-որ մի տան տղա, դեռահաս երիտասարդ,
Էթատուն ասի պապ, ես որոշել եմ ամուսնալամ, հերը ուրախությունից կոնյակը վազելով բերի ասի բալես, ցավդ տանեմ։ Բացեմ ես կոնյակը, ես վերջապես իմ երեխուն պետք է ամուսնացնեմ, ընտանիք կազմեմ, թոռ ունենամ, իմ, չգիտեմ էլի, գենը շարունակվի։ Երբ որ այդ տղեն, նայելով Արտակ Սերգոյաններին, իրա գրպանից կհանի պամադով սրտիկ նկարած մի հատ ինչ-որ մի հատ գյոթի նկար, Զադնեպրիվդնի գյոթի նկար, օրինակ Ռամաշկա ռոմանի նկար է, Ստրապոնով շինվող։ Այդ վաղտ հերը, այդ տաղու հերը, պետք է հասկնա ինչ էր նշանակում ժամանակին ընտրել հարություն մկրչան, կողը քայլում էր գյոթ Արտակ Սերգոյանը։ Ու ստե հետ կապ չունի, դա կլինի Էջմիածնում, Երևանում, Արտաշատում, Ղափանում, Սիսիանում, չգիտեմ, մեկ այլ բնակավայրում, Կիրովականում, հա, Վանաձորում։ Այդ է միակ գերխնդիրը, որ դուք անունը դրել եք իբր թե անկախ ինքնիշխան Հայաստան, բայց Հայաստանը տանում եք դեպի Թուրքիա։ Լինելով առաջի քրիստոնյա երկիրը կրկնվեմ երևի, Հայաստանում բացվում է գյոթերի ինստիտուտ, LGBT համայնք։ Արա LGBT-ս քնակ տունը ծծի թքի նավարի տերեսին։ Խես հլնեմ այտենց բացահայտ ասեմ, որ ես գյոթ եմ ու ես հպարտանում եմ դրանով, հա? Այդ պոռնիկներ։ Մենք տրանս կանայք ենք։ Իհա լեզվով սիրում եք ուղղահայաց ժպիտ հոտոտել, գնացեք հոտոտեք։ Ձեզով է խանգարում։ Բայց մի հելեք քարոզեք այդքանը, որ մատաղ սերունդ է, որը 3 սերունդ պարկավ հողի տակ։ Արցախյան պատերազմի հետ 44 օրվա պատերազմի արդյունքում։ Այն աճող նոր ձևավորվող են բանը ծառի տնկին, որ ասում են, չէ՞ որ կողմ թեքես, ինքը այդ կողմա թեքվում։ Բայց պետք է ինձ հանես, որ ծառը ուղիղ աճի, որ վաղը բերք տալուց այդ ծառը ջարդվի իր ճյուղերով հանդերձ քոքախառան ջարդվին գնի։ Այսինքն դա փոխաբերական իմաստով, որ այդ երեխուն ծնած, պահած, մեծացած հերն ու մերը այդ երեխու խերը տենան։ Ուրախանան այդ երեխու կազմած ընտանիքով, կապ չունի աղջիկը թե տղա։ Այլ ոչ թե աղջիկը գնա դառնա թրանսկին, տղեն դառնա գյոթ, Ջեք Ուարաբեյ, չէ՞, Էլթոն Ջոն։ Ինչ վատ է։ Օրինակ Հարութին կարելի ասել Էլթոն Ջոն, չէ, Հարութը չէ։ Արտակ Սերգոյանին, Հարութ ընտանիք ունի։ Սերգոյան Արտակը, գյոթ է Եվրոպայի։ Էլթոն Ջոնն է, Էլթոն Ջոնոտ է, էլի մի քիչ ինքն։ Բա։ Ասում եմ ես իմ ընտրվելու պարագայում Հարութն է ասում, Զիմզիմովը։ Ինչքան թարախ կա աշկերի մեջ։ Ես որոշել էի вообще քո մասին չխոսայ, բայց դու քեզ պահում ես ամենավերջի պորճի պես։ Ամենավերջի պորճի պես։ Ամեն հարցում Քոչարյանի ժամանակաշ, արա, Քոչարյանը Հայաստանի նախագահն ել է 98-ից 2008, եթե չեմ սխալվում։ Քոչարյանը հիմա իր գլուխը կա խաբրում է։ Իր բիզնեսներով, իր գործերով, իր կայֆերով, ջինգերով, ամեն ինչով։ Ապրում է։ Կամ որ դուք քլնգում եք Քոչարյան, եթե դու այդքան ճիշտ տղա ես, հելի մի օր քո Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանին հարց տուր ասա, պարոն Փաշինյան, դուք ասում եք, որ Քոչարյանը թալանել է այս երգիրը, Քոչարյանը մեզ անտրուսիկա թող է Վահագն Ալեքսանյանի ասելով։ Խի բերիր կողիր պարլամենտ Քոչարյանին։ Կասես։ Չէ, որտեվ ձեզ ձեռատալի։ Քանի որ այդ քանի կա այտենց ընդդիմություն, դուք հայել պետք է սենց այն ոնց են ասում, говно никогда не тонет, չէ։ Քաքն միշտ հլմա ջրի երես։ Ասես քաքի պես լողալու եք տազիկի մեջ։ Որտեվ ժողովուրդը այլընտրանք չի տենում։ Նույն կինոնը։ Սերժն է մեղավոր, Քոչարյանն է մեղավոր, Սերժն է մեզ թալնե, Քոչարյանն է թալնե։ Այսօր ձերբակալի Նարեկ Սամսոնյան, մեկ էլ Վազգեն, այն տող Վազգանն եմ մորցել։ Ինչ հիմար։ Ինչա
ինչեր այդ հաղորդման ամնա, իմնեմիմի ինչ, այտենց մի հատ հաղորդման շրջանակներում կանչել էին Հայաստանի երրորդ նախագահ Սարգսյան Սերժին, Սարգսյան Սերժան նստել էր, բաներ էր պատմում։ Հիմա ինձ հեշ կապ չունի, ես այդ պատմածի որ մասին հավատացի, որ ինչ է, կապ չունի։ Չեմ նայ ամբողջությամբ նայել եմ մի քանի դրվագ, որը մարդիկ կիսվել էին համացանցում։ Ոչ միտեղ էլ կոմենտարիա չեմ էլ գրել, ինձ պետք չի։ Խիբդի կոմենտարիա գրելով երգիր ենք փրկում, որպես ազգ, թե տենց չի։ Ադրբեջանը Թուրքիայի հետ պարադ է անցկացնում, ցույց տալով նորագույն զինտեխնիկա, ռազմական փորձագետ Վանը, այդ տղա Վան Համբարձումյանը, եթե չեմ սխալվում։ Իմ ընկերներից մի քանիս այդ տղու էֆիրը կիսվել էին, ով խոսում է զինատեսակներից, հա, ինքը ապրում է թե Ուկրաինայում, ով խոսում է նորագույն զինատեսակներից, առաջարկում է լուծումներ, ոնց կարելի է մեր լեռնային տեղանքը օգտագործելով գոնե այնպես անել, որ մենք մարդկային ահռելի կորուստներ չունենանք, ու դիմում է Հայաստանի ղեկավարությանը։ Ես ոչ մի պահ նայել եմ, դուս եմ եկել։ Վան Համբարձումյանը չի փորձում, այ ախպեր, մեր ժողովրդի մի մասը չի փորձում գիտակցի։ Եթե այս պոռնիկը, որի անուն է Նիկոլ Փաշինյան, ուզենար զիներ մեր բանակը, հա, կամ սարքեր ինչ-որ ինժեներական կառույցներ, դա արդեն վաղուց արել էր։ Շատերը կասեն փող չունի, բայց 6 միլիարդ դոլարից երկի արտաքին փարտքը, որ դառավ 14 միլիարդ դոլար, այդ փողը նուր է, էդի փող չի, 8 միլիարդ դոլարը փող չի, 8 միլիարդ դոլարով կարելի է, չգիտեմ, Հայաստանի բանակից 10 անգամ ավել մարդաքանակ ունեցող բանակ զինել։ Այն, չգիտեմ էլի, ամեն ինչով, նաշնոյ վիդենյայով, նորագույն զինտեխնիկայով, 8 միլիարդ դոլար։ Բայց ուր գնաց այդ փողերը։ Դեբրոց են վերանորոգում։ Դեբրոց են վերանորոգում, առաջնորդվում են կրթվել են նորաձև խոսույթով, բայց Բրյուսովի համալսարանից 40 դասախոս հեռացվել է աշխատանքից։ Խի։ Իմաստը դրա։ Եթե դուք ասում եք պիտի կրթվեք Նիկոլ Փաշինյանի խոսույթով, այ որ դու ունենայիր կրթություն, չէր ստանա 80,000 դրամ աշխատավարձ։ Կամ են շլդիկ պոռնիկ, ասма, բժշկական ապահովագրություն է։ Պոռոզավր, դու թոշակառուի թոշակը տեսել ես։ Այդ որ ասում ես 210,000 դրամ է բժշկական ապահովագրությունը։ Թոշակառուն իր ստացած կոպեկ թոշակով։ Ինչ անի։ Ապահովագրության փողը տա, մի 2-3 ամիս հավաքելով, թե ցամաք հաց ու պանիր առնի ուտի, գազի փող մուծի, լույսի փող մուծի, կոմունալի փող մուծի, ԺԿԽ-ի փողերը։ Ո՞րն անի։ Այս բոզի բալեքը քակից հել է ընկել են մեղրի կարասը, մտածում են սաղը տենց են ապրում։ Սաղը տենց են ապրում։ Սաղ կարան նստեն ազգային ժողովի դահլիճում, ոնց որ մի քանի падգամավորներ։ Խաղ են խաղում հեռախոսով։ Մեկ էլ հոպ, հրամանագիրն եկավ։ Ես իմ իշքան միլիոն դրամ աշխատավարձ, մի հատ էլ պարգևավճար։ Խի։ Ինչի մար։ Ինչի մար այդ պարգևավճար ստանամ, կասեք մի հատ։ Հայաստանի բյուջեից։ Ինչ օրինագիծ եք բերել ներկայացրել ազգային ժողով, որ այդ օրինագիծը օգուտ է բերել շարքային հայ քաղաքացուն, գյուղացուն, հեշտացրել է մարդու կյանքը։ Այլ ոչ թե պոռոտավարի խոսացել եք, ծեփեմ ասֆալտներում, այն մեկը գորմա, դու ես Արցախը հանձնե, այն մեկ գորմա, չէ, դու ես Արցախը հանձնե, պոռնիկ, դավաճան, ագարկա, հետո, այդ չի, դրա համար եք պարգևավճար ստանամ, հա։ Հարութինը, էլ ասմա, ես կարտոնեմ Նիկոլ Փաշինյանին, այ խեռի դանգրատ, էլ եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը, եթե վստահ լիներ, ես դա մի անգամայն վստահ եմ դրա մեջ, եթե ինքը վստահ լիներ, որ իրա կոչով լինի հավաք Էջմիածնում ու այդ հավաքը պսակվելու է հաջողությամբ, այլ ոչ թե ունենալու է հակառակ էֆեկտ։
Ոչ միայն Էջմիածնի բնակչության մի մասը, այլև հանրապետությունով մեկ մարդիկ ոտքի են կայնելու ու ասել քունեմ նաֆարդ, ձեռներդ հեռու իմ եկեղեցուց, քունեմ Շուքուրզադե լավդ։ Ինքը վաղուց էր այդ հավակնարը, ինքը վաղուց էր գրոհ է իր հոգեկան հիվանդների հետ վեհարանի վրա։ Բայց ինքը ինչքան էլ լինի հոգեկան անմեղսունակ, ինքը հասկանում է, որ այդ իշխանությունը շատ քաղցր բան է, իշխանությունից զրկվելու դեպքում իր ворին ձեռ են տալու, ասել գեներալ Մանվելը, հետևին ձեռ են տալու, բայց ձեռով չէ։ Եղք, դու դրա ворին ձեռ կտայիր վաղո, այդ քաքոտ ворին։ Երբ նայում ես միջև արմունկը ձեռն շլվարի մեջ, ասում ապագա կա, ապագա։ Բանա շախծորա դառե, ворի քաքերն ահանում, լցում շլվարի մեջ, չորցնում։ Ասում հետո ասես թափատալի, փողկերից թափվում է, էլի։ Մեր քաքրանը։ Բայց հազոր, անկոտրելի է, ինչը ճիշտ է, անկոտրելի է։ Ու քո նման պորջը հարութին։ Մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանի միակ հույսը մնացել ես դու։ Որ դու պետք է ընտրվես քաղաքապետ, Էջմիածնեցին հաշվի չի առնելու այն քո աչքերի մեջի թույն թարախ արտահայտությունը, քո պոռոտախոսությունը, քո խոսելա ոճը, որ ամեն ձև փորձում ես կրկնօրինակես Նիկոլ Փաշինյանին, Էջմիածնեցին այս 7 տարվա մեջ ընդհանրապես դասեր չի քաղել իր աբրած կյանքից, պետք է քվյախցիկում ձենտա Հարություն Մկրտչյանին, հավատալովում քեզ ու Վազգենի աղբորը, լավա լինելու։ Որ դրան նայում եմ, հիշում դրա խոսալը, ուղղակի սկսում է եփել, եղբորը սարածը պահել էր պետք, երբ ընտրություն է կեղծում, լավ էին անը, մի ընտրություն կեղծում, մի հատ էլ ասեմ, Վազգենն է, լավ արե։ Հիշում ես Վազգենի խոսքերը, Արամ, որ ասում էր ընդդիմությունը 100% ձայնել հավաքեր, դրանց իշխանություն տվող չկար։ Ընդդիմություն ասելով նկատի ունեին երևի Վազգեն Մանուկյան, Նիկոլ Փաշինյան, այ դրանց, որ երգիրը չտային շուն ու շանգյալի պերան։ Ոտները սարքեին Բրուկլինսկի մոստ բացեին, ասեին եկեք ով ինչ ուզում եկեք տամ սենց։ Ոնց է Նիկոլն ասեմ, անկլավ, էքսկլավ, եսիմ, չգիտեմ ինչ։ Հետո այդ բանա իր պատգամավորներից մի քանիսը էթում են մագի գագաթնաժողովին, ասում են Ադրբեջանը մտել է մեր սուվերեն տարածք։ Գերիների մասին ծպտուն չկան երևի այդ տղեկը։ Երևի վարի են գնացել, որ ձեն չեն հանում։ Սերժն է մեղավոր, Քոչարյանն է մեղավոր։ Չէ, սաղս էլ մեղավոր ենք։ Սաղս էլ ամեն մեկս յուրովի մեղավոր ենք։ Մեղավոր ենք այն բանի հիմա, որ մի մասը հավատացել է Նիկոլ Փաշինյանին։ Մի մասը հավատացել է, որ մեզ պիտի փրկեն նախկինները։ Հա? Ինչից փրկեն։ Մի մասը էլ հավատացել է, որ չգիտեմ, էլի լավ է լինելու։ Ինչն է լավ լինելու։ Կասեք մի հատ։ Հա, Թուրքիայից սահմանը բացվեց, առևտուր, ապրանքան շրջանառություն, Հայաստանի տնտեսությունը ճնշվավ, ճնշում, իրեք ինչա ֆինանսական ճնշում, տնտեսական ճնշում, թուրքական շուկան մտավ Հայաստան, սենց պրիմիկոյ, Հայաստանում առևտուր անողը կարողանալու է իրեն մեջի 100-200 դրամը, որ փախցնում է, որ տուն պահի, էդի աշխատի, իհարկե ոչ։ Ինչա տեղի ունենալու։ Այդ առևտրականների մի մասը բանկից վարկով փող են, չէ՞ եկալ է, որ առևտուր սկսեն։ Ստի ծառան ընդ ծախեն։ Չկարծան բանկի տոկոսը տան, տուն տեղ ծախվավ, մնաց բանկին, հելան դարան թափառական։ Ինչի պատճառով։ Որ հավատացին Հարություն Մկրտչյանի նմաններին, լավա լինելու։ Որ հավատացին Արամ Զավենովնային, մենք պիտի տնտեսապես հզորանանք, Ռուսաստանը քխա։ Ցորեն է տալի, ինքը քանի գլխանի մեծ ցորեն չտա։ Բա։ Ու այս ղախպեքին թվում է, որ աշխարհի շատ ու շատ երկրներ, որոնք sense մետ կարան ճտտսնեն ու լրիվ sense օթերը փակվի Հայաստանին։ Իրանց սպարտական են, քանի որ ինքը Վազգենի աղբերն է։ Ինքը իր կյանքում իր քրդինքով մի կոպեկ փող աշխատած չկա,
ցեմենտի զավոդ, եսի ինչ, արա ախպերդ քեզ խիացեց է, արամ, հա, Վազգենը, այն որ ասելա ցեմենտի զավոդի հետ գբերես բանակին նալոգ կմուծես, հարկերը կմուծես, որ ես բանակ եմ պահам, բանակ եմ զինեմ, դրա համար չէի սիրեմ Վազգենին, հայ պորչ, շատ պիշ չեմ կբնի, իշքան էլ ըլնես չլնես Վազգենի ախպերն ես, բայց Վազգենից քո մեջ ոչ մի գենետիկա չի անցե, հլեն մի ախպեր էդ նորմալ տղա է ոնց որ, քոնման չի հլեմ, անալիզի բաժակը վերցեմ ձեռը, կայնեմ ամեն գյոթու բոզիկող, ու ասեմ էշմյազինը սարքելու եմ Ֆլորենցիա, էնի մի քիչ իրան ծանր է պահամ, Արմենը, իսկ դու դարել ես բաբելոնյան պոռնիկ, քո գործելավոճով, բա, քաքի մեջ ենք, այ մարդ հարուստ լնես տաղու կուրտկից ունեներ, ինչ լավն է պուխավիկը գիտես, նա տառնեմ խրգեմ մեր պարոբ Փաշյանին, բայց պուխը տակից լնի ալ է ներքևի մասը, թե չէ դրակ համագն որ սառավ գեմարո է բանա սաղ կելի, արնալվիկ կլնի մեր պարոբ Փաշյանը, չէ վաղոր, պատկեսում ես, որ սկսի արնա հոսել, Հարություն Մկրչյանը վրազ բինդու բամբակը ձեռը գալու է, սլոպարով վարչապետ լավա լինելու, գեմարո բուժողը, որ դիսկիդի գեմարո բուժել, Սերգոյանն է սովորցել է, այն է, չէ, հետևից ենքան աշինվ է, գեմարոները հելել են, չես տնեմ դրա կելալը, շինվածը, Եկեղեցական հավաքը ես չէ, Նիկոլ Փաշինյանի հավաքը ես արտոնելու եմ, էլ եմ ասեմ, չապերը դեթե անցար հարուտ, երևի ես կնը, մի անգամ եվս դու հանգարց անդրադարձ արանձի, ես հաշվի չեմ առել, որ ինձ հեռակայով խնդրել են, որ քո պապուն տատուն բան չասը, եթե ես երորդ անգամ անդրադարձակ ես, Մկրչյան հարուտ, չգիտեմ, են գերմանական շատ թույն 18+ կինոներին երանի ես տալու, են որ ասում, das ist fantastisch, oh yeah, չոգես ինչ ակսը, I change, խա, այս ընեց եմ անդրադառնալու Հարություն Մկրչյան, որ քո կողի քայլող գյոթը Սերգոյան Արտակը, ասի ես հավերժ մնում եմ Հայաստանում, ես պիսպասեմ ես տղեն գա, սենարը տանձի, ու ես այդ սենարով պտի դառնամ միջ գալակտիկական գյոթվերան, այդ սենարով անդրադառնալու եմ քեզ, հլը դու փորձի մի անգամ եվս, քո ճենջա զավրներին չերեզներով սենց, մեջտեղ կցի, ով վատ են աս ֆինանսավորում, որ սենց խոսում է, կամ կարող է իմանաք, որ մաս են, Մոսկվա եմ, արի Մոսկվա եմ, ես քեզ խոսք եմ տալ, եթե դու գաս Մոսկվա, հլես հետս կապի, հա, ձև կգտնես, որ ուզենաս, ասես ես ուզում եմ մենակ քո հետ խոսամ, իմ փայով մենակ չգա գյոթա, եթե դու գաս մենակ, ու գամ կայնեմ կոդեմն ասեմ դու ով ես այ պոռնիկ, որ ասում ես Նիկոլ Փաշինյանը լավ վարչապետ է, դու ով ես պորչ, որ ժամանակին հեռախոսդ միացրեմ մտել էիր Մոսկվայում գտնվող հայկական եկեղեցին, նկարում էիր քահանաներին, ասում էիր դուք ով եք, որ եկեղեցում եք գտնվում, հայ հոգևորականներ են, ով են, գիտես էդի չգիտեմ, հարց եմ տալու, ասելու եմ, են Ծիրանի պատմության ժամանակ, ումից էիր զանգ ստանում Թուրքիայից, ով էր կորդինացնում քո գործողությունները, Հարութին, հա, կանալու ես պատասխանես, ես չեմ կայնելու է երկար բարակ քո հետ խոսամ են տղու պես, եթե մի անգամ լեզվիտ տվիր, ընես եմ թքելու վրա թրաշը թապի վրիցդ, Օրդեն գվորոշեմ որդիով թքեմ, դու ես կակ է կոպայ բորշի մեջ, եթե դու
Համամասնականով չկպնեիր Էշմիածնեցիներին, ասեիր ես ձեր տան տղեն եմ, ոչ բոզ։ Էշմիածնի դու չես կարող Էշմիածնեցու տան տղեն ելնես։ Ճիշտ է, գեղ չկա, որ շուն չկա, շուն չլնի, բայց Էշմիածնի բնակչությունը ես վստահ եմ դրա մեջ։ Լիքը թասիբով մարդիկ կան, այլ ոչ թե բենից բոզ։ Սրա նրան բռնել տվող։ Լավա լինելու։ Ինչ եթե հանգարց մի ամիտ էլի ուղղակի մի ծայրով կորոշես, ես ինչ որ մեկին խնդրես, որ գա ինձ ստենա իմ հարցերը լուծի, այդ եկողը պետք է հաշվի առնի ընդամենը մեկ փաստ։ Ինքը գալու է խոսա բոզի անունից։ Իսկ այդպես մարդկանց հետ խոսալ երկար չի լինում։ Հարուտ բռնել դու ինձ կարաս։ Հա։ Որ ասում դե ծապ տվեք, ծերից բռնեք, թափ տվեք։ Այդտենց երկ կա, անց ջիգարով երկ կա։ Գիտես այդ երգը, Հարուտ։ Տես Սերգոյանի այդ երգի միշտ մյուս անգամ անդրադառնամ քեզ։ Եթե չափերը անցար 35+ ֆորմատով առնելու։ Մեր պարո Փաշյան չկարոտես, անկոտրելի վարչապետ։ Կապի մեջ Ադնակլասնիկով մենք գացինք։ Ուր պետք է ենք վաղո։ Այս մենք քեզ տանում եմ դհոլի դասերի, հա։ Հա։ Խփեմ ես։ Ես էլ եմ դաշնամուրի դասերի, դաշնամուր եմ նվագի։ Կլայդերման եմ դառնում։ Ես էլ չխփենք ծխկվենք։ Մենք ենք ծերը մեր երկրի հայը ջան դուխով։ Կապի մեջ կացինք, լավ եղեք։